Amici, Amazon è ticket spaccioni. E tu Amazon è ticket spaccioni. Nicol Pashinet, am sit asta vezi bafum, unde ți-a ghici Amazon e ticket. Asta mi-e una provocație, iar ta nu-i mai rând. Իդեք ինչ, այ հիմա ես համաձայնվեցի, որ ցույց տամ մեր հանրությանը, որ ոստիկանությունը իսկապես կանգնած է մեր ժողովրդի կողքին։ Ո՞նց եք դա հիմնավորել, որ ոստիկանությունը ժողովրդի կողքին է։ Ոստիկանության գործառույթները բազմաթիվ են, շատ են։ Պարոն վարչապետը խնդիրներ է դրել ոստիկանության առջև, առաջնահերթն են դա քաղաքացիության դեմ պայքարը, կոռուպցիա դեմ պայքարը։ Այն նման հարցերից ենք սկսել։ Կային խմբեր, օրինակ Բովակ Ասպանյան, Ազորի Պետին, Մայր Սեփակյանի, որոնք խաղաղ ցուցարարների նկատմամբ բռնություններ էին կիրառում։ Այս խմբերի ճակատագիրը դուք վստահաբար տեսել եք այդ կադրերը, այս խմբերի ճակատագիրը մոտ պատկերացնում։ Տեսել եմ անկեղծ ասած, բայց ոչ լրիվ եմ տեսել, քանի որ ես հնարություն չեմ ունեցել, գտնվել եմ փողոցում ժողովրդի կողքին։ Եթե կան նման դեպքեր, անկախ ճանաչենք ուղղը, օրենքի առջև բոլորը հավասարին պետք է պատասխանեն։ Նախնական պատասխանատվությունը լինելու է, օրինակ Լևոն Երանոսյանի ճակատագիրը։ Կադրային փոփոխությունները միշտ ոստիկանությունն են։ Դուք ինքներդ նախաձեռնելու եք կադրային փոփոխություններ, հատկապես տեղակալների եւ մյուսների մասով արշավության պետերի։ Իստումի կարծում եմ այո կլինի։ Երանոսյանը շարունակում է մնալ համակարգում, պարոն Հոսիպյան։ Տարիներ շարունակ է հաճում ես։ Գիտեք, այսպես ես պատասխանեմ ձեր հարցին, նորից եմ կրկնվում, հա։ Եթե դա ապացուցի որևէ մի ազնվություն, անկախ նրանից, թե դա պարոն Երանոսյանն է, թե գնդապետու Սիպյանն է, թե որևէ մեկն է, օրենքի առջև բոլորը հավասարի պետք է պատասխանատվություն կրի։ Վլադիմիր Գասպարյանի հետ քննարկում ունեցել եք մինչև ընդունել առաջարկը։ Ոչ։ Իսկ ներողոս նախինում չկա քաղաքական կառուցչության վերացնելու, որ հիմա կա եւ պետք է դուրսա աշխատանքներ տալու։ Միշտ էլ եղել է, միշտ էլ պայքար մղվել է այդ հարցին ես գիտեք ինչ կպատասխանեմ, քանի որ ես մայրաքաղաքի արտաքին ծառայության պատասխանատուն եմ եղել, ել ավելի շատ հասարակական անվտանգություն ապահովելու խնդրով եմ զբաղված եղել։ Հիմա ի պաշտոնե ել ավելի խորացված զբաղվում եմ այդ հարցով եւ հույսով եմ վստահեցնում եմ ձեզ կոռուպցիան կվերանա։ Կոռուպացված համակարգի շարունակություն ստացա այսինքն։ Չի ասի։ Պարոն Մոսիկյան, իսկ մտաբանություն չունեք, որ ասենք կարող է ինչ-որ գործ հարուցվի նախկինում Վլադիմիր Գասպարյանի կամ այլ նախկին իշխանությունների, այսպես իշխանամետ դեմ ժողովրդի կատարած հրամանները այսպես իրագործելու մասով։ Արգելիս, նորից եմ կարկամում, չազնավորվենք, հա, օրինքի արջի բոլորը հավասար են։ Ոչ։ Ինչպես։ Ինչու ձեզ ընտրեց Փաշինյանը սպասել է։ Ոչ։ Իսկ ինչու ձեզ ընտրեց Փաշինյանը, կարող եք ասել։ Միասին մարզվում էիք, ընկերացել էիք, թե այդ օրերին քայլ արայ օկտերին դուք օրերին դուք լավ դուսեր։ Ես կարծում եմ այդ հարցին ճիշտ կներ կորեկտն է պարոն Փաշինյանը, պարոն վարչապետը պատասխանել, բայց կարծում եմ կար գաղափար, հա, փշալարից այն կողմ, քանի որ փշալարը այլևս չկա, փշալարը գտնվում իրենց պահեսներում, մենք ողջ աշխարհին ցույց տանք, որ ոստիկանությունը կանգնած է ժողովրդի կողքին եւ կարելի է այն ինչ որ տեղ ունեցավ այն գործընթացը Հայաստանի Հանրապետությունում, սա օրինակելի պետք է լինի ոչ աշխարհի համար։ Կասկածալի ժամանակ այդպես չէ փաստորեն, դուք ասում եք մի կարծիք, որը ձևավորվել երևույթ, որը ձևավորվել է Փաշինյանի ժամանակ։ Այսինքն ծառել եք նաև նախորդների ժամանակ։ Ոչ, ես չեմ ծառայել իշխանությանը։ Ես ծառայել եմ նախորդների ժամանակ, ճիշտ։ Ես ծառայում եմ 90 թվականից, ծառայում 90 թվականից։ Եվ ասեմ ձեզ, միշտ եմ ծառայել ենք ժողովրդի, միշտ եմ եղել ենք ժողովրդի կողքին։ Ուղղակի այս վերջ իրադարձությունները ցույց տվեցին, որ ոստիկանությունը պետք է եւ կարող է այլ ավելի ժողովրդի կողքին գալ։ Պանոս Սիմոնյանը ասել է, որ երբևէ չէի ուզի կատարել, ասենք Սերժ Սարգսյանի կամ նախորդների ժամանակ։ Չի եղել նման հրաման, որ դա անդունելի լինի, որ ես սրտի ինչ-որ զգացմունք ունեմ, չկատարեմ, կատարել եմ բոլորը օրենքի սահմաններում։
անկան ֆիզիկական ուժ են կիրառել մեր համակարգացիների նկատմամբ օրենքի սահմաններում։ Եթե կան քաղաքացիներ, որոնք անհամաչափ եղել կամ տուժվել են կամ դեքաշ շուկա հազար հնարավոր այդ ստեղծված իրավիճակում ես ներդրումություն եմ խնդրում մեր համակարգացիներից, որ ստեղծել են իրենց համար անհարմարավետ։ Պանոս Վլադիմիր Կավալյան, շնորհակալություն եմ հայտնում այն քննադատողներին, ովքեր քննադատում են մեզ համացանցում կոնկրետ ինձ, կան նաև այդ զանգվածներ կա, այսպես ասեմ, որովհետև հարցեր են հնչում, որովհետև այդ քննադատողների շնորհիվ է, որ մենք բարեփոխում ենք, շնորհակալություն եմ։ Պանոս Ազարյան, ինձ Փաշինյանը ասել եմ մեր փողոցը։ Նա Բաղրամյան փողոցը արդեն շալարը կլինեն։ Ոչ, շարժ ներքան, ինչ կա, ես իրենց էլ շարժ։ Պանոս Փաշինյանը ասել է, որ ժամանակավորում այսօր էլ կգնել, որ այդ հավաքները ապօրինի էին Փաշինյանի անցկացած։ Ուրեմն հավաքները ապօրինի չեն եղել, հավաքները գիտության ուսումած է Լիազոր Մարմնի կողմից, երթեր կան, երթեր, որ Լիազոր Մարմնի կողմից սանված են եղել երթուղին, բայց երթուղի չեղվել էին, դա էր ապօրինի, որ երթուղի չեղվել էին, այս մասով էսպես ես կարծում։ Ինչպես օրենքի սահմաններում է Էրեբունի Արցախ փողոցների հաշվում։ Որոշումը կայացնելու ոստիկանությունը չէ։ Ինչպիսի ժառանգ է Փաշինյանն ասել է դիմավորում այդ բանը։ Հաշվի առնելով պարոն Փաշինյանի ով լինելը, այսինքն ես ազգային ժողովի պատգամավորը, որը անձեռնմխելի անցել։ Պանոս Սիպյան, ինչպիսի ժառանգություն է թողել ձեր Պանոս Սիպյան։ Ուրեմն տարիներ ի վեր տարիներ շարունակ ոստիկանությունը բարի փոխումներ է տեղ ունենում, բայց բարի փոխումները իրավարտին չէին հասնում, փուլային էին տեղ ունենում բարեփոխումները, քանի որ զանգվածային միջոցառումները շատ-շատ էին եւ ժամանակը շատ քիչ էր, որպեսզի մենք կարողենք մեր ենթական անձնակազմը, որպեսզի զբաղվենք բարեփոխումներով, ավելի շատ մենք ժամանակ ենք անցկացնում ասայական միջոցառումների հավաքներ երթեր ցույցեր նմանատիպ, եւ մենք ավելի շատ մեր անձնակազմի հետ տանում ենք համապատասխան դասընթացներ այս ոլորտում։ Այսինքն շարունակելու եք Վլադիմիր Գասպարյանի բարեփոխումները, ձեր գերած այն, ինչ որ մենք ունենք, այո, մենք ունենք։ Պանոս Սիպյան, Փաշինյանն ասում է, զգալի դարձնել։ Փաշինյանն ասում է, որ սա ժամանակավոր կառավարություն է, վստահություն ունի, որ դուք կմնաք Գասպարյանի բարեփոխումների հետ եւ ուղղություն կփոփոխեք, այն որոնք են լինելու փոփոխությունները նախորդ որտեգրած ծառայգրի։ Ես չեմ կարծում, որ նման բան կա, ուղղակի քան բարեփոխումներ, որ փուլեր կան, ծրագրեր կան, քայլեր կան, որպես դա Փաշինյան ասում էր, որ սա ժամանակավոր կառավարություն է, վստահություն։ Փաշինյան հայտարարել է, որ սա ժամանակավոր կառավարություն է, վստահություն կա, որ հաջորդիվ արդեն հիմնական կառավարության կազմում դուք կմնաք, պայմանավորվածություն կա նման պայմանը, ընդհանրապես պայմանավորվածություն չկա, առանց նախապայմանի ես գտնվում այստեղ։ Պարոնոսի ժամանակ ոստիկանների հատ զորքերի թիվը գաղտնի է, բավել հարցումներին չեն պատասխանում, հնարավոր է, որ այս կառավարության օրոք հրապարակվի այդ թիվը, որովհետև այսպես նույնիսկ կարծիքա, որ ոստիկանների ավելի շատ են, մարդիկ կարող ասում են, քաղաքական հասնում է երկու ոստիկան, ոստիկանապետություն են անվանում։ Այսինքն կարող ենք ենթադրել, եթե պայմանական ընդունենք մեր Հայաստանի Հանրապետություն 3 միլիոն բնակչություն կա, անգամ 2-6 միլիոն ոստիկանություն ունենք։ Կրճատելու հարցը վիճակագրության մասին է, մեկ շնչի հասնող ոստիկանի մասին է, որը դեմը ես չեմ կարող հիմա, այո, թվային տվյալները եւ մնացած նմանատիպ տվյալների գաղտնի են, թե նոր կառավարության ընթացքում այդ գրահարակի, բայց ես ձեզ հավաստի ասում եմ, որ համատական, եթե անենք մյուս մեր հարևան երկրների, թե տարածաշրջանի, թե եվրոպական աշխարհի մյուս երկրների, մեր քաղաքականը անգամ շատ նվազել համապատասխան։ Կրճատելու կարիք չեք տեսնում, կրճատելու կարիք չէ, ոստիկանական զորքը եւ ապարատը։ Դա ընթացքում ենք ուսում ասել։ Ես դեր պաշտպանական անելու եք կադրային ջարդումից հասել դեպի համապատասխան։ Ջարդի կողմնակ ինչ չեմ, բայց փոփոխությունները միշտ են գալիս։ Օրինակ, եթե նույնիսկ եթերում կարող եք մեկ պաշտոնանացնել, որտեղ որտեղ տեսակը։ Պանոս Սանուղի, եթերում կարող եք առաջին պաշտոնանացությունը ձեր հայտնելու մեկ հեռացնել աշխատանքը։ Առաջին, ոչ, ես առաջի 3 օրն եմ տեղեկացել, որ հրամանագիր է ստորագրվել։ Առաջ եթե իմացե պարոն առաջության պարոն վարչապետը ներգրավել է ոստիկանությանը իմ նշանակումը եւ ամիջապես ոստիկանությունից ես ներկայացել եմ կառավարության մասին։ Ես եթերից եք իմացել պարոն Օսիպյան Նիկոլ Փաշինյանի որոշման մասին։ Տեսակ որ հետևում եք։ Ոչ։ Իսկ ինչպես եք իմացել, անձամբ է ձեզ ասել, թե ներկայացել եմ։
Վլադիմիր Գասպարնիձը շնորհակալ եմ, որ առանց ինձ հարցնելու, առանց ինձ զրուցելու իերք է պարոն վարչապետը զրուցել։ Պարոն Օսիպյան, նախկին ոստիկանապետին շնորհավորանք ձեր ստացել եք արդեն։ Այո։ Շնորհակալություն, ես պետք է